Բագրատ Սրբազանը, երբ 25 տարեկան տղա էր եւ գնաց սովորելու Անգլիայում, ինքը մտածում էր բոլորը գիտեն Հայաստանի մասին։ Մենք որ գիտենք, մտածում ենք ամբողջ աշխարհը մեզ ճանաչում է։ Մեկ էլ պարզվում է մի դասախոս, պրոֆեսոր, ասում է որտեղից ես, ասում է Հայաստանից, ասում է դա որտեղ է։ Ու Սրբազանը շատ մեծ պատասխանատվությամբ է սկսում ապրել այնտեղ ու սովորել, որովհետև հասկանում էր, որ իր ազգին, իր պետությանը ճանաչելու են իր միջոցով։ Ու ինքը այդ ձևով է ապրել իր կյանքը։ Ամենտեղ պատասխանատվությունը զգալով իր արած ցանկացած գործողության համար, որովհետև իր արած գործողությամբ ճանաչելու են եկեղեցում, իր արած ցանկացած քայլով ճանաչելու են Աստծուն, իր արած ցանկացած քայլով ճանաչելու են ով է հայը եւ ովքեր են հայերը, ինչ է Հայաստանը, հա, ընդհանրապես։ 1995 թվականի հուլիսի 23-ին Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնին հայոց կաթողիկոս Գարեգին Առաջինի ձեռամբ ձեռնադրվել է կուսակրոն քահանա եւ պատահական չէ, որ անվանակոչվել է հենց Բագրատ, իր հիշատակ եւ ի պատիվ նահատակ Բագրատ arczepiskopos Վարդազարյանի, ով եւս քաղաքական հալածյալ է եղել եւ նահատակվել է 1937 թվականին։ Երբ որ Գարեգին առաջին վեհափառը Բագրատ Սրբազանին ձեռնադրում էր հոգևորական, նրան տվեց ԱԱԾ-ի բանտում նահատակված Բագրատ arczepiskopos Վարդազարյանի անունը։ Առաջի ձեռնադրությունն էր Հայաստանում իր իրականացրած եւ նա մեր նահատակ հոգևորականների անունով կնքեց իր ձեռնադրած անձանց։ Ու Բագրատ Սրբազանը նաեւ այդ մարդու կերպարին հավատարիմ իր կյանքը ապրել է մինչեւ այսօր եւ հիմա նույն բանտում է գտնվում, որտեղ գտնվել է Բագրատ arczepiskopos Վարդազարյանը։ Բագրատ Սրբազանը ձեռնադրության ժամանակ ասում է ես մի աղոթք էի անում։ Ասում էի Տեր, իմ ծառայությունը թող լինի Աստծո փառքի, քո փառքի եւ հայ ժողովրդի շահի համար։ Եվ իր ամբողջ կյանքը որ նայեք, ինչպես է ինքը ապրել։ Այդ երկու ուղղությունն է։ Աստծո փառքը բարձրացնել, ցույց տալ եւ հայ ժողովրդի շահին ծառայել։ Երբ որ մեր շահին որևէ տեղ վտանգ է լինում, Բագրատ Սրբազանը միանգամից առաջինն է այնտեղ։ Ինքը չի մտածում իր անձի ապահով լինելու մասին։